Վարդաբլուրը տեղակայված է Գարգար գետերի երկու ափերին։ Գյուղացիները պատմում են, որ որպես գյուղ բնակավայրը ձևավորվել է 18-րդ դարում։ Մուշից և Սասունից գաղթած մի քանի ընտանիքներ Վարդաբլուրի Սևահող հարթ տարածքները մշակել ու գյուղ են հիմնել։ Իսկ գյուղի անվան ծագման հետ կապված երկու վարկած կա, ասում է Վարդաբլուրի դպրոցի երկարամյա տնօրեն Հայկարամ Հարությունյանը։ Մենք ասում են, որ Վարդան Մամիկոնյանը իր ազորքով ժամանակին եկել է այս մեր Սուրբ Սարգիս կոչվող լեռան ստորոտը իջև անել է, մենք ասում են դրա համար են անվանել Վարդաբլուր, հետո երկրորդ վարկածնել են, որ այդ տարածքն վարդակաղնիներ են աճելուց եղել, դրա համար են ասել Վարդաբլուր։ Խաղաղասեր, հանգիստ ու հյուրասեր մարդիկ են վարդաբլուրցիները, հաստատում է զրուցակիցս։ Հավելում գյուղը նաև շատ նշանավոր մարդիկ է տվել։ Ցյուրիխի համալսարանի պրոֆեսոր ենք ունեցել, Հարություն Աբելյանց իր մասին կա հանրագիտանում, ինքը նավթի թորման համար սարքել է հիմնադրել, այդ սարքը իր անունով է կոչվել։ Հետո ինքը լեռնագնացության սիրահար է եղել, երկու անգամ եկել է Հայաստան Ցյուրիխից, որ բարձրանա Արարատ լեռը, չի հաջողվել, հետո վերջապես մի անգամ մի ուղեկցով ընկել, իր արշավախմբով բարձրացել է Արարատ լեռը։ Հետո ունեցել ենք Ավետիք Տեր-Պողոսյան, համալսարանի կենսաբանության ամբիոնի հիմնադիրներից մեկն է եղել, ժառանգականության տեսության մասնագետ։ Ուրեմն մի հետաքրքիր դիպված է եղել մեր գյուղի մասին, ես ինչքան հիշում եմ, հենց ճանս սարսռում է մի ձևի։ Ուրեմն Ավետիք Տեր-Պողոսյանը հրավիրված է ելել, կարծեմ, Լայպցիգ բանի այդ գիտապրակտիկ կոնֆերանսի, ընդեղ իրան ելույթ են տվել, այդ Աբելյանցն էլ դահլիճը նստած է եղել։ Ուրեմն Ավետիք Տեր-Պողոսյանի խոսակցությունից զգացել է, որ նա այլազգի մարդ է, հետո միջման ժամանակ մոտեցել է հարցրել, պարզվել է, որ երկուսն էլ մեր գյուղացի են։ Հայկարամ Հարությունյանի խոսքով գյուղի հիմնադրման տարեթվի հետ կապված վարկածներն էլ տարբեր են, բնակավայրը նաև պատմական կոթողներով է հարուստ։ Գյուղի ամենաբարձր լեռան Սուրբ Սարգիսի գագաթին է գտնվում Կիկլոպյան ամրոցն ու համանուն Մատուռը, Գյուրիկյան թագավորների կառուցած ապարանքը։ Իդեպ Կոմիտաս վարդապետը Լորվա Գութաներգը վարդաբլուրում է ստեղծել։ Իմացել է, որ երկում են մաճկալները վարանելու ժամանակ, խնդրել ասել է այդ մարդուն կասել կա, բերել են այդ մարդուն, ասել է կերկես, թե բայց դա իրական է եղել, ասել է պիեզները լծած լինի, Գութանը աշխատի բան, որ երկեն, ու այդ ձևով երկել է, Կոմիտասը լսել, վերամշակել է ու ստեղծել է Լորվա։ Գյուղի կենտրոնում երգի ստեղծմանն ու Կոմիտասին նվիրված հուշարձան է կանգնեցված, հեղինակը քանդակագործ Գրիգոր Մանուկյանն է։ Դե ես ուրախ եմ, որ մեր գյուղում իմ ձեռքից աշխատանքը կա, ես շատ պատվաբեր եմ համարում։ Վարդաբլուրում մարդիկ զբաղվում են անասնապահությամբ, հացահատիկի կերային կուլտուրաների մշակությամբ ու գյուղատնտեսական այլ աշխատանքներով։ Գյուղի կլիման բարենպաստ է, հողը բերի։ Պողոսյաններն ասում են, անմշակ չեն թողնում նաև տնամերձայգին, աճեցնում են բանջարեղեն։ 5 հեկտար հող ունենք դաշտը, կարտոշկա ու ցորեն ենք ցանում, ու խոտ ունենք էլ այդ դաշտի հողերը։ Հողերից։ Սա ձեռով մշակում ենք, բայց այնտեղին արդեն մեխանիզացիայով մշակվում է, հեկտարով կարտոլ ենք ցանում, 2 հեկտարով ցորեն, օթարք ունենք 2 հեկտար, ինձում ենք բերում ենք, կով ենք պարում։ Ես եք ապրում։ Հա, դրսի աշխատանք չունենք, դրսի օգնություն չունենք, մենք մեր քրդինքով ապրում ենք։ Այգու գործերում ամուսիններին օգնում ու հաճույքով ընկերակցում է նաև տան ավակ թոռը Արեգը։ Մանկապարտեզում սովորած բանաստեղծություններն առաջինը հենց պապի ու տատի համար է արտասանում տղան։ Եվ մաշկասամ ուին։ Ուրախ։ Ուրախ են անցնում եւ մոս շունչներ մաշկում շատ պարտ եմ ինչ-ի զգում։
Այժմ մենք գտնվում ենք Վարդաբլուրի լճեր կոչվող տարածքում, այն անտարբեր չի թողնում ոչ մի այցելուի։ Լճերի շրջակայքը զարդարում են հազարից ավելի եղևնիները, բարդիները, ուրենիները, որոնք թարմոթ են ապահովում այստեղ։ Բացվող գեղեցիկ տեսարաններից զատ տարածքը փոշոտման շրջանում նաև առողջարանի է վերածվում և հազարավոր մարդկանց բերում Վարդաբլուր։ Մհեր Անանյանը մի քանի տարի է տարածքը վարձակալել է լճերում, ձկներ է աճեցնում, բայց այն որպես բիզնես չի դիտարկում, քանի որ տարվա մեջ մի քանի անգամ է միայն ձկների որս իրականացնում, որը մեծ ու լուրջ եկամուտ չի բերում, ասում է հյուրերից միայն մի բան է խնդրում, չախտոտել տարածքը։ Ով գալիս է հիացմունքով, կարա այդ բառերը չասի, նոր գնա, հա, բայց ասում է շատ հրաշք տեղ ենք եկել, շատ հրաշք։ Միթե Հայաստան սենց տեղեր կա, նոր Շվեցարիա ենք հայտնաբերել, իրանց խոսքերն ասա։ Ես մար մի քիչ սովորական դարել ճիշտ ասած, բայց ուրիշ տեղից եկածները, մեր հյուրերը բոլորը հիացած են գնում։ Վարդաբլուրի հայտնի արհեստական լճերը ստեղծվել են 90-ականներին։ Այն ժամանակին եղել է գյուղի և տարածաշրջանի, այսպես ասած, ծովափնյա հանգստավայրը։ Մհեր Անանյանը կարծում է գյուղում տուրիզմ զարգացնելու մեծ պոտենցիալ կա, միայն թե մեծ ներդրումներ են պետք։ Լուսինե Փարսադանյան, Գևորգ Քոչինյան, Լուրեր, Անկյուն, Գումարած 3 հեռուստաընկերություն։